Բարի երեկո, ճիշտ ժամանակն է ամփոփել բանակային վերջին 7 օրերի կարևոր ու հետաքրքիր իրադարձությունները։ Կորոնավիրուսի համավարակով պայմանավորված հանրապետությունում շարունակվող արտակարգ դրության պայմաններում զինված ուժերի բնականոն կենսագործունեությունը օբյեկտիվ պատճառներով ոչ մի վայրկյան չի ընդհատվում, քանի որ բանակը պետության անվտանգության գլխավոր երաշխավորն է և շուրջօրյա զգոնում արտունակ ծառայությունը այլ ընտրանք չունի։ Զորամասերում, առաջնագծում և զորավաժարաններում ուսումնական ակտիվ եռուզեռի պակաս չի զգացվում։ Իհարկե, այդ ամենը ուժեղացած ռեժիմի պայմաններում անվտանգության կանոնների խիստ պահպանմամբ։ Այս պահին նախ համառոտ այն ամենի մասին, ինչ կպատմենք և կցուցադրենք առաջիկա րոպեներին։ Պայմանական հակառակորդը ոչնչացված է հերթական մարտավարական զորավարժության մարտական հրաձգության փուլն ամփոփվել է կրակային խնդիրների գերազանց կատարմամբ։ Սահմանը բարձրից հսկողները հակաօթայինների շուրջօրյա զգոն ծառայության շնորհիվ օթային սահմաններն անխոցելի են, օթում հակառակորդի շարժը նշանառության թիրախում։ Առաջնագծում հարաբերական հանգիստ է, դիրքապահներն իրենց տեղերում են, հսկելով սահմանից այն կողմ տեղի ունեցող ցանկացած զարգացում։ Ռեպորտաժ հանրապետության հյուսիսային ուղությունից։ Չկա կապ, չկա նաև ղեկավարում, զինուժը ներկայացնում է կապավորների ստորաբաժանման ուսումնատեխնիկական ակտիվ եռուզեռը։ Եվ հանուն անձնակազմի առողջության և անվտանգ ծառայության կորոնավիրուսի դեմ պայքարն ու համաճարակային իրավիճակի մշտադիտարկումը բանակում շարունակվում է լայն թափով։ Համավարակի առաջնագծում հիգենիկ հակահամաճարակային ծառայությունն է։ Գաղտնիք չէ, որ բանակում անձնակազմի մասնագիտական հմտությունները և դաշտային վարժվածության մակարդակը կատարելագործելու լավագույն գրավականը իրականին առավելագույնս մոտեցված պայմաններում անցկացվող այսպես կոչված պայմանական մարտական գործողություններն են՝ զորավարժությունները։ Դրանք հնարավորություն են տալիս գործնականում կոփվել ոչ միայն ֆիզիկապես, այլև հոգեպես, կատարելով իրական խնդիրներ հզոր զին տեխնիկայի, կրակի հուժկու ձայնի և վարոդի հոտի ուղեկցությամբ։ Օրեր առաջ այսպիսի պատկեր էր նաև երկրորդ բանակային զորամիավորման վարժադաշտերում անձնակազմը ներգրաված էր մարտական հրաձգությամբ մարտավարական զորավարժություններին։ Ստորաբաժանումները առաջադրված կրակային խնդիրները կատարել են գերազանց և սահմանված ժամանակում, ոչնչացնելով պայմանական հակառակորդի կենդանի ուժն ու զինտեխնիկան։ Զավեն Մաթևոսյանն է պատմում։ Տանկային վաշտի հարձակում, առաջխաղացում և հակառակորդի հենակետերի գրավում։ Սրանք երկրորդ բանակային զորամիավորմանը ենթակա տանկային զորամասերից մեկի առջև դրված խնդիրներից էին, որոնք կատարվեցին մարտական հրաձգությամբ վաշտային զորավարժության ընթացքում։ Զորավարության թեման էր պաշտպանողական մարտի կազմակերպումը և վարումը, ինչպես նաև հակառակորդի հարձակման կասեցումը, հակագրոյի կազմակերպումը և նպաստավոր բնագծի գրավումը։ Գործողությունների հաջորդականությունը նշանակետերը առաջադրված խնդիրներն ու առանձնահատկությունները հստակեցնելուց հետո սկսվեց տանկերի գրոհը։ Խաղարկվեցին հակառակորդի ուժերի հետ մղում, մխրճված հակառակորդի ջախջախում, հակագրոհի իրականացում, նոր բնագծերի ամրացում, ինչպես նաև պաշտպանական մարտի վարում։ Մարտական կրակի կիրառման բայց զորավարժությունն ուներ իր առանձնահատկությունները։ Հաշվենք առել եղանակային բարդ կլիմայական պայմանները և տեղանքը, որի ժամանակ անձնակազմը կարողացավ լեռնային պայմաններում ժամանակին կատարել իրենց վրա դրված առաջադրանքները և կլիմայական բարդ պայմաններում կարողացան գործել ժամանակին։ Կատարելագործել մարտի վարման ստորաբաժանումների ունակությունները փորձարարական հետազոտական նոր դրվագների խաղարկմամբ։ Հիմնականում սրանք էին երկրորդ բանակային զորամիավորման տանկային զորամասերից մեկի առջև դրված խնդիրները։ Նույն զորամիավորմանը ենթակա մեկ այլ զորամասում նախապատրաստվում են գումարտակային զորավարժության։ Ինքը իր տեսակով, իր բնույթով աջտան նախադեպ չի, ուղղակի իր տեղանքով աննախադեպ, այսինքն զորավարությունը անցկացվում է այն տեղանքում, որտեղ հարկ եղած դեպքում տվյալ ստորաբաժանումը կատարելու իր մարտական խնդիրը, այսինքն կիրառման շրջաններում։ Զորավարժության մեկնարկից առաջ վերջին նախապատրաստական աշխատանքներն են ու վերջին հրահանգավորումները։ Գործողություններին հետևում է նաև զինված ուժերի պատրաստության գլխավոր վարչության մարտական պատրաստության վարչության պետ գեներալ-մայոր Վալերի Քոչարյանը։ Յուրաքանչյուր զորավարություն ունի նպատակ՝ կատարելագործել հրամանատարական կազմի գործողությունները, նմանատիպ զորավարություններ նախապատրաստելու և անցկացնելու համար։ Երկրորդը՝ ուսուցանել անձնակազմին դաշտային վարժվածությանը, իրականացնելու զորավարժություններ մոտիկացված մարտական գործողություններին և մարտական հրաձգությամբ։ Հայտնաբերվում է պայմանական հակառակորդի ստորաբաժանում, որն ակտիվ գործողություններով փորձում է ճեղքել սահմանագծի պաշտպանությունը և անցնել թիկունք։ Մեր դիրքապահներն ու լեռնական հետորդները կրակ բացելով հակառակորդի ուղղությամբ ապահովում են գումարտակի հիմնական ուժերի մարտի մեջ մտնելը։
Ազնակազմը նման զորավարության փորձ ունի, այսինքն նա թրծված է, ներդաշնակված է, ուղղակի ինքը զորավարությունը միշտ անցկացվել ավելի շատ տիպային տեղամասերում, քան սա։ Սա այն տեղն է, որտեղ նա ինքը պետք է կատարի իր հետագա մարտական խնդիրը հարկեղած դեպքում։ Հետևակի մարտական մեքենաներն են շարունակում գործողությունները, ապահովելով հետևակի առաջխաղացումը։ Հստակ ու համակարգված գործողություններ բոլոր ստորաբաժանումների կողմից, արդյունքում մարտական խնդիրը կատարված է։ Հակառակորդը կրելով մեծաթիվ կորուստներ նահանջել է։ Զգացում էր, որ հրամանատարական կազմը, զորամիավորման և բրիգադայի հրամանատարական կազմը լուրջ պատրաստվել են տվյալ զորավարությանը և իր մտահղացմամբ զորավարությունը անցկացվեց լավ։ Զորավարժության արդյունքները կամփոփվեն քիչ ուշ, սակայն մեզ այդ զրույցում հրամանատարական և ղեկավար կազմն այս պահի դրությամբ այլ համարում են կայացած և փաստում, որ անձնակազմը գործել է լավ, արձանագրել բարձր արդյունքներ։ Զավեն Մաթևոսյան, Արամ Սիմոնյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուժ։Բանակը պետության անվտանգության գլխավոր երաշխավորն է։ Այս արտահայտությունն առաջին հերթին ենթադրում է զգոնծառայություն, պատասխանատվություն և դժվարությունները պատվով հաղթահարելու պատրաստակամություն։ Սրանք հատկանիշներ են, որոնք լավագույնս բնութագրում են հայրենիքի սահմանների անդորը հսկող զինծառայողներին։ Ընդ որում, այդ սահմանագիծը միայն ցամաքային չէ։ Հակաօդային պաշտպանների շուրջօրյա ծառայության շնորհիվ անխոցելի են նաև մեր պետության օդային սահմանները։ Մեր բանակի հակաօդային պաշտպանության համակարգում պարբերաբար ներդրվում են գերժամանակակից միջոցներ, արդիականացվում են առկա զենիթահրթիռային համալիրները։ Այս ամենը հնարավորություն է տալիս ճշգրտության բարձրաստիճանով հսկել օդում հակառակորդի շարժը, անհրաժեշտության դեպքում արագ և անշեղորեն խոցելով անգամ բարձր օդային թիրախները։ Ընդ որում, հայկական երկու պետությունների զինված ուժերի փոխգործակցության շրջանակում հակաօդային պաշտպանության համակարգի վերազինումը ընթանում նաև Արցախում, որի վերջին վառ վկայություններից մեկը պաշտպանության բանակի կողմից խոսված ադրբեջանական անօթաչու թռչող սարքներ։ Ապրիլյան պատերազմի ընթացքում հակառակորդը լայնորեն կիրառեց իր զինանոցում առկա անօթաչու թռչող սարքերը։ Եվ թե պետ մեր հակաօդեները խոսեցին թե օրբիտեր և թե կամիկադզե դրոնները, այնուհանդերձ մարտահրավերը նետված էր։ Մինչ հակառակորդը միլիոնավոր դոլարներ էր վատնում նոր դրոններ ձեռքբերելու համար, մեր հակաօդեները արեցին արևելագույնը՝ թատերաբեմում հայտնված նոր զինատեսակին դիմագրավելու, ուժերի թվացյալ արևելությունը զրոյացնելու համար։ Ապրիլյան պատերազմից մինչ օրս Ադրբեջանը ոչ միայն գնում, այլև հիմնում է դրոնների արտադրությամբ զբաղվող նորանոր ձեռնարկություններ։ Այս առումով ընդօրինակվում է բարեկամ Թուրքիայի փորձը և Լեռնային Ղարաբաղի տարածքում մարտական գործողությունների վերսկսման դեպքում անօթաչու թռչող սարքերի կիրառումը անխուսափելի է։ Այս համատեքստում հայկական զինված ուժերի համար կենսական նշանակության խնդիր դարձավ հակառակորդի անօթաչու թռչող սարքերը խոցելու ունակ հակաօդային պաշտպանության միջոցների ձեռքբերումն ու զինուժում առկա զինատեսակների արդիականությունը։ Դարձել էր իհարկե հրատապ և գերկարևոր ԱՏՍ-ների դեմ պայքարը, հատկապես գերժամանակակից, գերփոքր, սկսած փոքրիկ կոպտերներից մինչև արբիտեր 2-3։ Անցած տարիներին զարկ տրվեց հայկական դրոնների արտադրությանը, դրան զուգեր սկսվեց հակաօդային պաշտպանության միջոցների, մասնավորապես ԱՍԱ-ամալիրների արդիականացումն ու նոր առավել լայն հնարավորությունների ընձեռումը։ Նոր սերնդի օպտիկա էլեկտրոնային համակարգը մեզ հնարավորություն է տալիս նշանակետերը հայտնաբերել այնպիսի նշանակետեր, որոնք նախկինում հնարավոր չէր հայտնաբերել։ Ցույց է տալիս աշխատել նաև գիշերային պայմաններով։ Բացի այդ, արդիականացման շնորհիվ մարտական հերթապահություն իրականացնող ԱՍԱ-ամալիրները հակառակորդի համար դարձան գրեթե աննկատ ու դժվար հայտնաբերվող։ Կարող ենք, եթե դուրս չգալով, ճարագայթում չմիացնելով, կարող ենք գործել նշանակետերը և կատարելու նշանակետի էֆեկտ
ոչնչացքի ոչնչացումը։ Ստուգելու համար իրականացված աշխատանքի արդյունավետությունը առաջարկեցինք որսալ և նշանառության ներքո վերցնել հակրակորտի անթաչու թռչող սարքերից շատ ավելի փոքր տիրախ՝ մեր տեսանկարահանող դրոնը։ Հաշվարկ մարտի Մարտարավեր ընդունված է։ Ընթացքից զբաղեցնելով տեղերը, հակաօդային պաշտպանության ամալիրի անձնակազմը սկսում է հետախուզել օդային եզերքը։ Հնարում է նշանակի դիպադրում։ Եվս որոշ ժամանակ և մեր դրոնը հայտնաբերվում է, վարկյաններից նաև վերցվում է նշանառության ներքո։ Արդիականացում է ինժեներատեխնիկական անձնակազմի կողմից, հակաօդային պաշտպանության ինժեների կողմից լիարժեք ավարտված է։ Եվ շուտով երևի կտեսնեք, եթե ոտնձգություններ տեղի ունենան մեր ազգի, մեր պետականության օդային տարածքում, միանշանակ լինելու է պատիժ։ Ասվածի վառապացույցը օրեր առաջ պաշտպանության բանակի հակաօդայների կողմից խոցված Orbiter 3 գերժամանակակի ծանոթաճու թռչող սարքի այս բեկորներն են։ Մեր երկինքը այսուհետ փակ է հակառակորդի դրոնների համար։ Ներսես Սիվանյան, Սիպան Գյուլումյան, Զինուշ։ Այժմ տեղափոխվենք ցամաքային առաջնագիծ, որտեղ նույնպես զգոնության բարձր աստիճանով շարունակվում է շուրջօրյա մարտական հերթապահությունը։ Իմ գործընկեր Դավիթ Դավթյանն այս շաբաթ եղել է հյուսիսարևելյան բարձրադիր լեռներում, որտեղ եղանակային շրջադարձերը անկանխատեսելի են ձյունն ու սարաքամին չնահանջող ուղեկիցներ դիրքապահների համար ամբողջ տարի։ Չնայած եղանակային բարդ պայմաններին, դիրքերում յուրաքանչյուրը քաջատեղյակ է լեռնային տեղանքի առանձնահատկություններին, վարժ տիրապետում է մարտական խնդրին և պատրաստ է արագ ու ակնթարթորեն արձագանքել հակառակորդի արկածախնդրություններին։ Ռեպորտաժ սահմանի հյուսիսային ուղությունից, ծովի մակերևույթից շուրջ 3000 մետր բարձրության վրա գտնվող մարտական հենակետերից։ Տարվա 4 եղանակն էլ մեկ ճանապարհի երկայնքով կա։ Լեռներում ջերմաստիճանն ու կլիման փոխվում է ամեն կիլոմետրն անցնելիս, բարձրանալիս, գագաթներին հասնելիս։ Եղանակային շրջադարձերը կատարվում են ռոպեների ընթացքում, երբ ողջունում ես արևի շողերի ներքո, անցնում խրամատող ուժեղ տեղումների ընթացքում, զրուցում դիրքապահների հետ մարախուղը ճեղքելով, օմարի բնավորությունն է։ Արդեն 1.5 տարվա ծառայող եմ այս զորամասում և ծառայության մեջ ցուցաբերած հաջողությունների համար նշանակվել եմ որպես դիրքի ավակ։ Հենակետը դարձել է մեր երկրորդ տունը և անհամբեր սպասում ենք, թե երբ պիտի բարձրանանք հենակետ, որպեսզի կատարենք մեր ծառայությունը։ Մարտական հենակետի պատասխանատու ժամկետային անկախ եղանակից ու տեղումներից երբեք մեկ կետում չէ, ամեն ժամ դիտակետում է խրամատում մշտադիտարկող միջոցների անկյունում։ Պարոն կրտսեր սերժանտ, գետնակի դիտորդ կրտսեր սերժանտ Բալյան։ Ծառայության համեստ փորձից ու սպաների դասերից է սովորել, կարևորել դիրքի մաքրությունը, խրամատների մշտական անցնելիությունն ապահովել է։ Այստեղ սրա անհրաժեշտությունն անխուսափելի է, ամբողջ տարին ձյունն ու քամին չնահանջող ուղեկիցներ են։ Հետևում ենք զենքի և զինամթերքի մաքրմանը, սպասարկում ենք ամեն օր, կատարում ենք խրամատների մաքրում ամեն պահի, քանի որ յուրաքանչյուր վարկանին կարող է պետք գալ։ Հենակետի պահպանությունը գործի կեսն է, մյուս կեսը պաշտպանների պատրաստությունն է, ամենօրյա մարզումները զգոնությունը չկորցնել է։ Դիրքի ավակը գիտի ինչպես մարտնակ դարձնել ենթակա զինակիցներին։ Պատասխանատու եմ ոչ միայն իմ, այլ նաև իմ ենթակայության տակ գտնվող անձնակազմի համար։ Պարբերաբար կատարում ենք տագնապներ ուսումնական, ճշտվում են մարտական հաշվարկները։ Ուսումնական հերթական տագնապին նույնպես մասնակցում է, հետևում է ինչպես են տղաները հանդերձավորվում, հաջորդաբար դուրս գալիս, զբաղեցնում իրենց դիտակետերը զեկուցում։ Սերժանտ Մարտիրոսյանը պատրաստ է մարտի։ Պարոն սերժանտ Շարքային Կիրակոսյանը պատրաստ է մարտի։ Պարոն սերժանտ Շարքային Աբրամյանը պատրաստ է մարտի։ Պարոն սերժանտ Կրծեր սերժանտ Բալյանը պատրաստ է մարտի։
Զինվորներից յուրաքանչյուրը քաջատեղյակ է ոչ միայն առաքելության կարևորությանը, այլև տեղանքի առանձնահատկություններին, մոտ 3000 մետր բարձրությունից հայրենիքը հսկելու մեթոդներին, հակառակորդի արկածախնդրություններին։ Մենք հակառակորդին հետևում ենք դիտարկումով շուրջօրյա։ Նկատում ենք շարժերը, եթե կարիք կա, զեկուցում ենք վերադասին։ Հաճախ զրոյին չմոտեցող բացասական ջերմաստիճանի պայմաններում կարևորը ջերմ մթնոլորտն է, զինվորների միջանձնային կանոնադրային հարաբերությունները։ Այստեղից է բխում գերազանց ծառայությունն ու հարկ եղած դեպքում անթերի պաշտպանությունը։ Մենք ծառայությունը իրականացնում ենք ըստ սահմանված կարգի, մի ընտանիքի պես, հաշտ եւ համերաշ։ Մարտական այս ուղություններում ոչ պակաս կարևոր առաքելություն ունեն վարորդները։ Ցանվելը նրանցից մեկն է։ Փոքրամարմին այս տղան զինվորական հսկայի շահագործողն է, անձնակազմին զորամասից դիրքեր բարձրացնող իջեցնողը։ Մինչև բանակ գալս սովորել եմ դոսաֆում, վարորդական իրավունք եմ ստացել, հետո եկել եմ բանակ, վերապատրաստվել եմ ավելի լավ։ Եվ հիմա ծառայությունը սանց եմ կասնում մարտական հենակետում։ Տեխնիկան կողքինը ամենօրյա ուշադրության կենտրոնում պարբերաբար սպասարկում անցնելով։ Անհրաժեշտության դեպքում խնդիրը կարող է կատարել հաղթահարելով նույնիսկ ամենաբարդ ու ձյունապատ ճանապարհը։ Քանի որ մեր ճանապարհները բարդ են ու դժվարանցանելի, պետք է ուշադիր լինես, որ անձնակազմին առողջ անվտանգ հասցնես տեղ։ Մարտական հենակետի զենք զինամթերքը սնունդը միջոցները ստուգում, հետո անձնակազմի հետ զրուցում է հրամանատարի տեղակալը։ Սեղանի շուրջ հարց ու պատասխան է, ծառայությունից մարտական հերթապահություն, մարտունակությունից բարոյահոգեբանական կայունություն։ Ցանկացած հարց իրանց կողմից եւ զրույցի տեսակետից եւ հարցի տեսակետից գրառումներ են կատարում իջնում խորհրդակցությունների ժամանակ ներքևում քննարկում, որից հետո արագ արձագանքում եւ ապահովում, եթե ապահովման խնդիր է, իսկ եթե կարիքներ կա, որ պետք է հոգանք թեկուզ առողջական վիճակի ցելնելով զինծառայողների, անհապաղ կազմակերպում ենք այդ միջոցառումները, որ բարձր մակարդակով կատարենք։ Սահմանին հարաբերական հանգիստ է, առանց կրակի, իրավիճակը վերահսկելի է, դիրքերն անխոցելի։ Սա այս պահի նկարագիրն է, իրականում յուրաքանչյուր զինվոր է գիտակցում, իրավիճակը կարող է փոխվել, սրվել ցանկացած պահի, ճիշտ եղանակի անկայուն բնավորության պես։ Հետևաբար անաղմուկ րոպեներին պետք է շարունակել պատրաստվել, կոփվել ու սպասել անկոչ հյուրերի, զգոնությունը չթուլացնելով, մշտադիտարկող սարքերին հետևելով և ամենակարևորը՝ զենքը ձեռքին։ Դավիթ Դավթյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուր։ Ժողովրդի կողմից ինձ վստահված, ժողովրդի կողմից ինձ վստահված, պետական սահմանի մարտական դիրքը, պետական սահմանի մարտական դիրքը, պատրաստ եմ պաշտպանել ազնվիրավար, պատրաստ եմ պաշտպանել ազնվիրավար, մարտավորվում եմ ծրփորեն կրել, մարտավորվում եմ ծրփորեն կրել, հայրենիքի պաշտպանի հավերժական կոչումը, հայրենիքի պաշտպանի հավերժական կոչումը, լինել զգոն եւ խիզախ, լինել զգոն եւ խիզախ, պատվով կատարել որդիական մարդկը, պատվով կատարել որդիական մարդկը, հայրենիքիս, հայրենիքիս, եկեղեցուս, եկեղեցուս, ընտանիքիս, ընտանիքիս, ծնողներիս, ծնողներիս, զինակից ընկերներիս, զինակից ընկերներիս, ժամահատարներիս սերը, ժամահատարներիս սերը, արդանքն ու պատիվ վաստակելու համար, արդանքն ու պատիվ վաստակելու համար, աստորնությամ, աստորնությամ, հզոր ավատքով, հզոր ավատքով, միշտ պատրաստ եմ մարդի, միշտ պատրաստ եմ մարդի, անոնիմ, անոնիմ, մեր, մեր, եւ համայն Հայաստանի ապագայի, եւ համայն Հայաստանի ապագայի, երդում եմ, երդում եմ,
Երբ առաջնագծի հարաբերական հանգիստը խաթարվում է հակառակորդի ձեռնարկած դիվերսիոն գործողություններով, առաջին հերթին այդ մասին օպերատիվորեն զեկուցվում է հրամանատարությունը, հաջորդիվ քայլերի ուրվագիծը հստակեցնելու համար։ Դժվար, իսկ որոշ դեպքերում նույնիսկ անհնար է պատկերացնել այն աղետալի հետևանքները, որոնք կարող են լինել, եթե հանկարծ ընդհատվի կապը հրամանատարության հետ և անձնակազմը գործի մեկը մյուսի քայլերի ու որոշումների մասին անտեղյակ։ Սա մի պայմանական օրինակ է բանակում կապավորների կարևոր դրական կատարությունն ընդգծելու համար։ Ճիշտ կազմակերպված կապի համակարգն է ապահովում ստորաբաժանումների ճիշտ կառավարումը։ Կապավորների զորամասում այս շաբաթ կապի միջոցների սեզոնային սպասարկման ակտիվ աշխատանքներ էին ընթանում։ Դրանց նպատակն էր ստուգել սպառազինության և ռազմական տեխնիկայի աշխատունակությունը և շտկել հայտնաբերված թերությունները։ Պարոն գնդապետ, բրիգադի անձնակազմը սեզոնային տեխնիկական սպասարկման աշխատանքների համար շարված են։ Շարքում կապավորներն են, անձնակազմը պատրաստվում է օրվա կարգացուցակի համար մեկ ու գլխավոր պլան առաջադրանքի կատարմանը, սպառազինություն ու ռազմական տեխնիկան ամառային շահագործման ռեժիմի փոխադրելու ժամանակն է։ Անձնակազմի հետ նախորդ անց են կազմվել երկօրյա հավաքներ, ինչպես ուսումնական դասարաններում, այնպես էլ դրսում ավտոտեխնիկաների վրա։ Անձնակազմին նախորդ հասցվել է կատարվող աշխատանքների ծավալը, տեխնոլոգիան, աշխատատար եւ բարդ գործընթացը, որտեղ անձնակազմը իրականացնում է ինչպես մեքենայական, այնպես էլ կապի կայանների, կապի միջոցների տեխնիկական սպասարկման աշխատանքներ։ Միջոցառումների պլանավորումն ընթանում է հրամանատարի անմիջական հսկողությամբ ու ղեկավարությամբ, ցուցումներն ու հանձնարարականները տրված են։ Սպառազինության ու ռազմական տեխնիկայի սեզոնային սպասարկումը մեկնարկում է միաժամանակ մի քանի ուղություններով։ Կատարում են կապի միջոցների եւ մալուխների սպասարկում համապատասխան նյութերով, փայլեսնելով եւ սպասարկելով դրանք, միաժամանակ կատարում ենք աշխատունակության ստուգում, երբ որ իհայտ եկած թերությունները վերացնում ենք եւ վերջնականապես համոզվելով, որ արդեն դրանք աշխատունակ են, տեղավորում ենք համապատասխան կայանների մեջ։ Եվ այսպես ավտոհավաքակայանի յուրաքանչյուր անկյունում եւ ուսումնական կետում ընթանում է սպառազինության եւ ռազմական տեխնիկայի մաքրման, նորոգման եւ յուղման աշխատանքներ։ Կապավորները հաջորդաբար կատարում են հանձնարարված խնդիրները, ստուգում կապուղիները, վերացնում հայտնաբերված անսարքությունները եւ արդյունքների մասին զեկուցում վերադաս հրամանատարությանը։ Կապը հաստատված է, փոխանցում են դուրս բերումով օպերատոր 1-ին։ Այս պահին իմ օպերատորը զբաղված է կապի հաստատումով եւ դուրս բերումով դեպի հրամանատարական կետ։ Հաջորդը դաշտային պայմաններում կապի դուրս գալու համար էլեկտրասնուցում ապահովող տեխնիկայի գործարկումն է։ Տեխնիկապես սարքի վիճակում է եւ ավտոմեքենան եւ ագրեգատները եւ գեներատորը իդեալական կարելի ասել վիճակում։ Անձնակազմի գործողությունները շարունակվում են հրամանատարաշտաբային մեքենայում։ Այստեղ տեղադրված ռադիոկայանների աշխատունակության պատասխանատուներից մեկը կապավոր Վիրապյանն է։ Հիմա կոնկրետ բացազատվել է ռադիոկայանը իր անտենաներով, հողանցումներով, կարգավորումը կատարվել է ռադիոկայանի եւ պետք է կապ հաստատեմ մյուս տակիցների հետ։ Ոնց էս ընդունում երկրորդ առաջինին։ Կապավորի մասնագիտությունն ընտրած Հեղնար Վիրաբյանն իր գործի գիտակն է։ Երկար տարիներ զինվորական համազգեստ կրելով հասցրել է ոչ միայն կատարելագործել մասնագիտական հմտությունները, այլ նաև ավելի ու ավելի կապվել ռազմական ոլորտի եւ զինվորական միջավայրի հետ։ Եթե կրում ես համազգեստ, ուրեմն պետք է լինես բոլորի համար օրինակելի, պարտաճանաչ, պատասխանատու։ Շատ եմ սիրում կապավորի մասնագիտությունը, ինքը շատ կարևոր է մեր բանակի համար, քանի որ եթե չկա կապ, չկա նաև ղեկավարում վերադաս հրամանատարության կողմից։ Սեզոնային սպասարկման աշխատանքների նախնական արդյունքները հրամանատարն է ամփոփում, եւս մեկ անգամ ընդգծելով սպառազինության ու ռազմական տեխնիկայի սարքին վիճակը եւ դրանց շահագործման ու սպասարկման բարձր ցուցանիշը, բանակի մարտունակության ամրապնդման եւ խնդրի գերազանց կատարման կարևորագույն գրավականն է։ Որպես զորամասի հրամանատար կարող են վստահեցնել, որ ռազմական տեխնիկան եւ կապի միջոցները գտնվում են մարտունակ միջակայքում եւ պատրաստ են զորամասի արջը դրված քննությունները լիարժեք կատարելու։ Հովանես Փարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Այս պահին առաջարկում եմ ծանոթանալ շաբաթվա լրահոսին, բանակային նորությունները ներկայացնում ենք համառոտ և մեկ տեսաշարով։
Հայկական երկու պետությունների ռազմական համագործակցության եւ գործողությունների համադրման ծրագրով մայիսի 1-ից 2-ին աշխատանքային այցով պաշտպանության բանակում էր պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը։ Արցախի հանրապետության իր պաշտոնակից գեներալ-մայոր Ջալալ Հարությունյանի ուղեկցությամբ նախարար Տոնոյանը եղել է հյուսիսային ու կենտրոնական ուղղությամբ գործող մի շարք զորամասերում, այցելել զորային ու թիկունքային նշանակության կառույցներ, հանդիպումներ ունեցել սպայական, պայմանագրային ու ժամկետային կազմի հետ։ Քննարկվել են ազդակազմի ծառայողական ու սոցիալ-կենցաղային պայմանների բարելավման, մարտական ու բարոյահոգեբանական պատրաստության, սպառազինության ու ռազմական տեխնիկայի արդյունավետ կիրառման և թիկունքային ապահովման խնդիրներ։ Դավիթ Տոնոյանը բարձր է գնահատել հայկական երկու պետությունների ռազմական գործակցության մակարդակն ու այն բոլոր միջոցառումների որակական ցուցանիշները, որոնք իրականացվում են պաշտպանության բանակում։ Ճշգրտվել են հետագա անելիքների առաջնահերթությունները։ Շատ բարձր մակարդակի համագործակցություն է և համադրված, համակարգված աշխատանք է կատարվում։ Ես ողջունում եմ այն, ինչ որ ես տեսնում եմ, շատ բարձր մակարդակը, բարձր ոգի է, և ես միայն ցանկանում եմ իմ գործընկերոջը նորանոր հաջողություններ։ Ապրիլի 28-ին զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը խորհրդակցություն է անցկացրել զինված ուժերի և զինված ուժերի գլխավոր շտաբի ղեկավար կազմի հետ։ Գլխավոր շտաբի պետին զեկուցվել է զինված ուժերի հաստիքային կառուցվածքի կատարելագործման ուղղությամբ իրականացվող աշխատանքների ընթացքը։ Գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը հանձնարարականներ է տվել հետագա աշխատանքների կազմակերպման և հաստիքային հաշվեցուցակների արդիականացման ուղղությամբ։ Եվ ապրիլի 27-ին Together We Can նախաձեռնության շրջանակում Երևանում կայացավ Armenian Army հայրենասիրական հասարակական կազմակերպության վասքարշավը։ Միջոցառմանը մասնակցել են 10 մարզիկներ, որոնք հաղթանակներ են գրանցել համաշխարհային հարթակներում և պատիվ ունեցել Հայաստանի դրոշը ծածանել միջազգային ասպարեզում։ Վասքի մեկնարկը տրվել է Երևանի 2800-ամյակի այգուց։ Մարզիկները վազել են մինչև ռազմական ոստիկանության կենտրոնակայան, որտեղ հանձնել են Armenian Army-ի դրոշները, մեծ քանակությամբ պաշտպանիչ դիմակներ և ալկոգել։ Միջոցառման մասնակիցները շնորհակալություն են հայտնել ռազմական ոստիկանության աշխատակիցներին այս ծանր օրերին իրենց աշխատանքը պատվով կատարելու համար։ Շարունակում ենք թողարկումը։ Բանակի ուսումնական առօրյան ակտիվ փուլում է, սակայն ուժեղացված ծառայությանը զուգահեռ կորոնավիրուսի համավարակով պայմանավորված զինված ուժերում լայն թափով ընթանում են նաև կանխարգելիչ միջոցառումներ։ Վարակի տարածումը բանակում կանխելու համար Պաշտպանության նախարարության հիգիենիկ հակահամաճարակային ծառայության մասնագետներից կազմված հատուկ խմբերը օրը 24 ժամ համաճարակի դեմ պայքարի առաջնագծում են, ապահովելով նմուշառումների դրանց անվտանգ տեղափոխման, պահպանման և ախտահանման աշխատանքների բարձր արդյունավետություն։ Հայաստանում են նաև հակահամաճարակային ծառայության ռուս գործընկերները։ Ռուսաստանի Դաշնությունից բերված ժամանակակից շարժական լաբորատորիայում նույնպես արագ և ճշգրտության բարձր աստիճանով իրականացվում են կորոնավիրուսի հայտնաբերման և կանխարգելման աշխատանքներ։ Զինծառայողը վարակված է, թե ոչ, ամեն ինչ որոշվում է այստեղ բուժանձնակազմի ճշգրիտ, օպերատիվ և արդյունավետ մանրեաբանական հետազոտությունների արդյունքում։ Կլինիկական հետազոտությունների բոքսն է, որը այս պահին դարձել է նմուշների ընդունման սենյակ, որտեղ նմուշները հավաքվում են տարբեր զորամասերից բերված, համարակալվում են, դրվում են պայուսակների մեջ և փոխանցվում են լաբորատորիա հետազոտության համար։ Նմուշառումների հետազոտությունն իրականացնում է բանակի հիգիենիկ հակահամաճարակային ծառայությունը։ Տարբեր համաճարակային օջախներում անվտանգ ու արդյունավետ գործելու անձնակազմի մասնագիտական երկարամյա փորձը այս փուլում հատկապես կիրառության մեջ է կարողությունների առավելագույն չափով։ Երբ կորոնավիրուսային դեպքերը տարածվեցին հանրապետությունում, մեր ծառայությունը սկսեց կասկածելի վարակի ակտիվ հայտնաբերման գործողությունները զինված ուժերում, նախանշվեցին ռիսկային գոտիները և վերցվեցին հսկողության տակ։ Ներկայումս կատարվող բոլոր միջոցառումները համարագրված են զինված ուժերի գլխավոր շտաբպետի հրամաններով և մեզ վերաբերող մասով ծառայությունը իրականացնում է նախանշվածը։ Կորոնավիրուսի դեմ պայքարը և համաճարակային իրավիճակի մշտադիտարկումը զինված ուժերում շարունակվում են լայն թափով։ Վարակի տարածումը բանակում կանխելու համար մասնագետ կադրերից կազմված հատուկ խմբերը համաճարակի առաջնագծում են, ապահովելով նմուշառումների, դրանց անվտանգ տեղափոխման, պահպանման և ախտահանման աշխատանքների բարձր արդյունավետությունը։ Ապահոված են անհրաժեշտ նյութական և տեխնիկական բժշկական միջոցներով, միանգամյա օգտագործման պաշտպանիչ հանդերձանքով, լաբորատորիան աշխատում է գրեթե շուրջօրյա, և ցանկացած աշխատանքի վերաբերվում է ամենայն պատրաստականությամբ և պատասխանատվությամբ։ Հայաստանում են նաև հակահամաճարակային ծառայության ռուս գործընկերները, Ռուսաստանի Դաշնությունից բերված ժամանակակից ճշգրտության բարձր աստիճանով շարժական լաբորատորիայում նույնպես իրականացվում են համաճարակի հայտնաբերման և կանխարգելման աշխատանքներ։ Տեխնիկան բազմաֆունկցիոնալ է և ցանկացած պահի պատրաստ է լինել այն ուղղությունում, որտեղից ահազանգ կամ գանգատ կա։
Տարբեր զորամասերից բերված նմուշներով լի տարան փոխանցվում է շարժական լաբորատորիայի մասնագետին։ Պատասխանները պատրաստ կլինեն կարճ ժամանակ անց։ Այս պակտարամ զինծառայողներից վերցված COVID-19 հետազոտության նմուշների սրվակներն են։ Ես այժմ այն փոխանցում եմ մեր մասնագետին, և 4-5 ժամ հետո արդեն հայտնի կլինի կորոնավիրուսի դրական կամ բացասական արդյունքը։ Կորոնավիրուսի դեմ պայքարում բանակի հիգենիկ հակահամաճարակային ծառայության աշխատանքներն այսքանով չեն ավարտվում։ Կանխարգելիչ միջոցառումների առանցքում նաև զորամասեր մատակարարվող ախտահանիչ նյութերի լաբորատոր հետազոտություններն են։ Հետազոտությունը կատարվում է այն նպատակով, որպեսզի հասկանանք այս լուծույթը էֆեկտիվ է թե ոչ, այսինքն հասկանանք լուծույթի արդյունավետությունը։ Կին զինծառայողները գտնվելով համաճարակի պայքարի առաջնագծում կատարում են ծանր աշխատանք, օր ու գիշեր ջանք չխնայելով, և ուզում եմ խոնարհվեմ իրենց առջև, որովհետև իրենցից այսօր շատ բանակախված, իրենց աշխատանքից, իրենց առողջությունից, իրենց զգոն լինելուց։ Հիգենիկ հակահամաճարակային ծառայության ղեկավարի վստահեցումն է. զինված ուժերում համաճարակային վիճակը կայուն է, վերահսկելի։ Ոչ պակաս մեկ կարևոր փաստ ևս. կորոնավիրուսի համավարակի պայմաններում ծառայության խիստ ուշադրության կենտրոնում է նաև զորամասերի խմելու ջրի և բանակ ներմուծվող սննդամթերքի լաբորատոր հսկողությունը։ Հովհանես Պարաչյան, Սիփան Գյուլումյան, Զինուշ։ Պատմական հիշողությունները սովորեցնելու ուժ ունեն, հատկապես երբ խոսքը վերաբերում է մեր մղած մարտերին և հայ զորականի կերտած հաղթանակներին։ Վարդանանց պատերազմի վերջին փուլի և դրան հաջորդած ավարայրի հայտնի ճակատամարտի ուշագրավ դրվագների մասին է ռազմապատում հեռուստա Edge-ի այսօրվա անդրադարձը։ Պայքար հանուն անկախ պետականության, սայր պատմական հայտնի ճակատամարտի ամբողջ գաղափարն ու բովանդակությունը, որի հետաքրքիր մանրամասներին է անդրադարձել Արման Բայրամյանը։ Թվականի ձմռանը Վասակյան ցանկումով և Վարդանանց հաղթանակով Հայաստանը թևակոխեց խաղաղության և անդորի կարճատև ժամանակաշրջան։ Սակայն յուրաքանչյուր երկրում գիտակցում էր, որ թվացյալ այս լրությունը ընդամենը հուշկու և ավերիչ փոթորկի նախերգանքն է։ Եվ ամենից առավել ամենակնթարթ ագնացող վտանգը գիտակցում էր հայոց պարապետը։ Զրկված լինելով տարածաշրջանում դաշնակից պետություններից և փաստացիորեն միայնակ մնալով Սասանյանների գերտերության աշխարհակալական նկարտումների առջև, Մամիկոնյաց իշխանը մոբիլիզացնում է ռեսուրսները և պատրաստում բախտորոշ մարտին։ Սկսվում էր Վարդանանց պատերազմի վերջին ամփոփիչ փուլը, որի ավարտին կվճռվեր ոչ միայն մարզպանական Հայաստանի, այլև ամբողջ տարածաշրջանի ճակատագիրը։ Առհասարակ այս ճակատամարտը իր մեծությամբ ոչ միայն մեր հայկական պատմության համար է հետաքրքրություն ներկայացնում, այլև ամբողջ այդ 4-րդ, 5-րդ, 6-րդ դարերի ճակատամարտերի մեջ առանձնանում է որպես խոշորագույններից մեկը։ Հասկերտ երկրորդի պատասխանը իրեն երկար չսպասեցրեց։ Պատերազմի խաղատախտակին Պարսից կողմի հերթական քայլը նշանավորվեց 449 թվականի գարնանը պարսկական զորաբանակի Հայաստան ներխուժումով։ Հենց այս պահից սկսվեց Վարդանանց պատերազմի եզրափակիչ փուլի հետ հաշվարկը։ Մի քանի օրից հետո Պարսից զորագլուխը առաջ խաղաց ամբողջ հետանոց բազմության հետ եկավ հասավ հայոց երկիրը հեր և զարևան գավառը։ Այնտեղ կանգ առնելով բանակ դրեց, փոսփորեց, պատնեշ շինեց, ցցապատերով փակեց և ամեն պատրաստությամբ ամրացրեց ինչպես քաղաք։ Հայկական կողմի նպատակն էր ոչնչացնել պարսկական ուժերը հնարավորինս մոտ սահմանին, թույլ չտալով նաև ներխուժումը երկրի կենտրոնական մարզեր։ Սրա համար անհրաժեշտ էր կամ հիմնովին ոչնչացնել Սասանյանների բանակը կամ հասցնել այնպիսի վնաս, որից հետո այս ստորաբաժանումը ուղղակի չկարողանար շարունակել հարձակումը, բայց մինչ այդ պետք էր հետախուզել և սահմանափակել պարսկական ուժերի տեղաշարժը երկրի ներսում։ Նրանց արդեն իսկ սահմանին դիմավորում են հայկական զորքերը, մինչ այդ հեր և զարևան գավառում հայերը թողած են լինում սահմանապահ խոշոր 10-15 հազարանոց մի զորագունդ Վահան Արծրունու հրամանատարությամբ։ Եվ երբ պարսիկները մոտենում են իրենց ահռելի բանակով, որ է թիվը մոտավորապես 120 000 պետք է հաշվենք,
մոտ 2 անգամ ավել, քան ավարայրի ճակատամարտում 66,000-անոց հայկական բանակներ։ Այդ հայկական սահմանապահ ծորագունդը կամաց սկսում է նահանջել։ Նահանջել մինչև ավարայրի դաշտ։ Կանխավ տեղորոշելով ապագա ճակատամարտի վայրը, վարդանանք շատ ավելի վաղ սկսում են ամրաշինական կառուցապատումը, հետազոտում մարտադաշտը և իհարկե սկսում ամբողջ երկրի տարածքից ուժերի կենտրոնացումը Տղմուտի հյուսիսային ափին։ Հենց այդտեղ իրենց ճամբարն են կառուցում, նախապես այդ 15,000-անոց սահմանապահ կորպուսն է այդտեղ կանգնած լինում, հետագայում նրանց միանում է ամբողջ հայկական բանակը, որը սկզբից հավաքվում է Արտաշատում և գալիս հասնում է դեպի ավարայրի դաշտ։ Հրաման տվեց ամբողջ զորքին հավաքվել Արտաշատ քաղաքում։ Այն ետ կացածների փոխարեն, որոնք գնացին Սյունյաց իշխանի հետևից, կարգեց նրանց եղբայրներին կամ որդիներին կամ եղբորորդիներին և ամեն մեկին տվեց նրանց զորքերը, որովհետև ամբողջ երկիրը դեռ նրա իշխանության տակ էր, և նրանք բոլորը շտապով եկան հասան պատերազմի վայրը, յուրաքանչյուրն իր զորքով և ամբողջ պատրաստությամբ։ Սրանք բոլորը համախմբված հասան պատերազմի գործի համար արտաղու դաշտը, և նրանց ընդհանուր թիվը եղավ 66,000։ Հայրը այդտեղ կառուցում են տարբեր տեսակի ամրաշինություններ, հատկապես հողային ամրաշինություններ, այս դաշտի հենց հյուսիսային մասում էլ խփում են իրենց ճամբարը։ Պարսիկները մոտենում են այդտեղ, խոյից անցնելով, հասնելով ավարայրի դաշտ, և իրենց ճամբարը խփում են Տղմուտ գետից դեպի հարավ։ Երկու կողմից էլ մեծաթիվ ուժերի կենտրոնացումը ավարայրի դաշտում հանգեցնում էր մեկ պարզ եզրահանգման՝ վճռոշ ճակատամարտ անխուսափելի է։ Չնայած ինչպես Վարդան, այնպես էլ Մուշկան Նիսալավուրդը երկուսն էլ փորձալու զորավարներ լինելով գերադասում են խուսափել այս վերջին և չափազանց ռիսկային բախումից։ Վճռորոշ ճակատամարտերը, պարսիկները և բյուզանդացիները այն ժամանակ, ինչպես նաև հայերը, խուսափում էին տալ, որովհետև վճռորոշ ճակատամարտից կախված է ամեն ինչ, եթե դու պարտություն կրեցիր, ապա ամեն ինչ ես կորցնում։ Եվ վճռորոշ ճակատամարտերը մղվում էին բացառիկ դեպքերում, երբ այլ ելք այլևս չէր լինում։ Սա հենց այդ դեպքերից էր։ Երկու զորաճամբարների ամրացումից հետո միջև ճակատամարտի սկիզբը տեղի ունեցավ ևս մեկ պատերազմ, երկու հրամանատարներն էլ փորձում էին հասնել հոգեբանական առավելության։ Վարդանի գերխնդիրն էր ամրացնել հայրենիքի պաշտպանների հավատը հաղթանակի հանդեպ և առավելագույն ոգևորել մարտիկներին վերջին վճռորոշ մարտից առաջ։ Կիրառվող գործիկակազմը ռազմական գործի ու գիտության այդ ժամանակվա կանոններով էր։ Եթե պատերազմում ես հզոր հակառակորդի դեմ և քո իսկ զորքը երկնչում է մի ձգտիր միանգամից անցնել գլխավոր ճակատամարտին, այլ սկզբում փորձիր մարտից մեկ օր առաջ խուսափելով մեծ ռիսկից գաղտնի արձակվել հակառակորդի որևէ ստորաբաժանման վրա, դրա համար օգտագործելով ընտրյալ և լավ պատրաստված մարտիկներից։ Եվ եթե ոչնչացնես կամ գերեվարես հակառակորդի այդ ստորաբաժանումը, քո զինվորները ետ կմղեն վախերը և արիությամբ կմարտնչեն թշնամու դեմ։ Լևոն 6-րդ իմաստասեր։ Նախքան ավարայրի ճակատամարտը, նախորեին մի քանի օր առաջ Վարդան Մամիկոնյանը իրականացնում է մի շատ ուրիշ հետաքրքիր և արդյունավետ գործողություն։ Նա ուղարկում է 2,000-անոց մի հեծյալ գունդ առանձեպուխ առանձար ամատանու հրամանատարությամբ, մեկ ավելի բազմականակ պարսկական գնդի դեմ, որը զբաղված էր մոտակա շրջակայքից, ուրեմն պարսից ահռելի բանակի համար, սննդամթերք և կեր հայթայթելու գործով։ Պարսից զորքերից մեծաթիվ մի գունդ անջատվեց, ասպատակելով արշավեց և կամենում էր բազմաթիվ գավառներ կողոպտել։ Երբ այդ բանը լսեց հայոց զորքը, բոլոր զորականների միջից ընտրեց Ամատունյաս ցեղի մի սեպուհի առանձար անունով, որ իմաստությամբ ու քաջությամբ լցված մի մարդ էր։ Սա 2,000-ով դուրս եկավ նրանց դեմ, ջարդեց, սատկացրեց այդ գնդից շատերին, իսկ մնացածներին փախցրեց, հասցրեց նրանց բանակը։ Իսկ ինքը ողջ և առողջ վերադարձավ, և այդ օրը մեծ ուրախության ու տոն եղավ հայոց զորքերի համար։ Այսպես շուրջ մեկ ամիս իրարից հաշված կիլոմետրեր հեռավորության վրա ճամբար խփած բանակները պատրաստում էին մեծ մարտի, իսկ նրանց հրամանատարները մենամարտում էին քարոշչական և հոգեբանական պատերազմ վարելու հմտության մեջ։ Վարդանի ձեռնարկած գործողությանը գրեթե զուգահեռ հոգեբանական պատերազմ իր քայլն արեց պարսից զորահրամանատարը։ Պարսկական կողմը ակնկալում է, որ հայկական բանակի մեջ կծակեն որոշակի տարաձայնություններ,
ինչ-որ պարակտումներ կառաջանան, տեսնելով նրանց ուժը, մոտ երկու անգամ ավել, փղազոր եւ այլն, նրանք այդ գործին դնում են նաև Վասակ Սյունուն և մյուս ուխտադրուժ նախարարներին։ Ուրացյալ Վասակը մի անգամ էլ սկսեց իր առաջին կեղծավորության համեմատ հնարներ գործ դնել։ Վերևում սուտ երեսների հետ շրջում էր, նրանց միջոցով արքայի կողմից պատգամներ էր հայտնում և երթմամբ հավատացնում էր, որ կարող են նորից քրիստոնեությունը պաշտել։ Եվ այս բանը շատ օրեր կատարելով չկարողացավ միաբանությունը քանդել, մանավանդ եկեղեցու Սուրբ Ուխտը, որ զորքից հեռացած չէր։ Կաթողիկոսները որպես եկեղեցու հովապետ կարողանում էին ապահովել եկեղեցու միասնությունը և ընդհանրապես ազգի միասնությունը։ Քրիստոնեությունը ինքը ուներ միավորող գործոն, քանի որ Աստվածաշունչը մեզ ասում է, որ կա մեկ Աստված, մեկ Տեր, որը եկեղեցու գլուխն է, և հավատացյալները այդ եկեղեցու մարմինն են հանդիսանում։ Հոգեբանական պատերազմում հաղթանակը հիշեցրեց նման մի առիթով կեսարի խոսքերը. Ալեա յակտա էստ, վիճակը նետված է, որեր հետո սպասվող մենամարտն արդեն իրողություն էր, հենց հայպարսկական Ռուբիկոնի տղմուտի ափերին կորոշվել արյաց հետ հայկական պատերազմի ելքը։ Մնացեք խաղությամբ և հիշեք, հաղթում է այն կողմը, որը վստահ ոչ թե սպառազան բռունցքին, այլ ներազան գերազանցությանը։ Թեպետ մենք փոքր ածու ենք և թվով շատ սահմանափակ, բայց մեր աշխարհում էլ գրելու և հիշատակելու արժանի շատ սխրագործություններ են կատարվում։ Այսքանն էինք առանձնացրել անցնող շաբաթվա բանակային անցու դարձի կարևոր իրադարձություններից։ Հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Իսկ Զինուժը զինվորական կարգապահությամբ եթերում կլինի հաջորդ շաբաթ, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։